Բարև ձեզ։ Գրադարանում այսօր զրուցում ենք հրապարակախոս Մհեր Արշակյանի հետ, ողջույն Մհեր։ Ընտրությունները, որ հիմա ընթանում են, դրանք բացառիկ են քո կարծիքով։ Հա, երևի բացառիկ են, որովհետև առաջին անգամ նա 20 տարի անընդհատ այլ ընտրություն է կատարել, ինքը ժամանակակիցն է բոլորովին այլ ընտրության, այսինքն երբ չի կարող սպասել որևէ ողորմածության, և ստիպված է փորձել հասկանալ, թե ինչի համար է գնում տեղամաս։ Ավելի հակված եմ կարծելու, որ մի մեծ հատված չի գնա տեղամաս, ոչ այն պատճառով, որ ընտրակաշարք չկա, այլ որ ինքը դեռ չգիտի գաղափարը, որ իրեն առաջարկում են, իր ինչին է պետք, որովհետև գլխավոր գաղափարը հեղափոխությունը արդեն տեղի է ունեցել, և իսկ հեղափոխությունը ինքնին ոչինչ ընտրողի տեսանկյունից, քաղաքացու տեսանկյունից ամեն ինչ է, ընտրողի տեսանկյունից որպես գաղափար ինքը ոչ մի բան է, հետևաբար այդ մարդը չի գնա հավանաբար տեղամաս։ Ակնկալում ես մասնակցության 100%։ Ну, 55% կարելի է ակնկալել, 55-60, որովհետև այնուհետև երիտասարդությունը գնալու է։ Բանավեճ ակնկալում ես։ Բանավեճ կլինի, բայց ավելի շուտ մրցակցություն, թե ով է մի փոքր տարբերվում հեղափոխությունն առաջնորդող ուժից, այսինքն բանավեճը լինելու է ավելի քան կորեկտ եւ հաճախ ոչինչ չասող։ Իսկ ընտրողը ոնց կողնորոշվի այդ դեպքում։ Այ իմ առաջին հարցի պատասխանը հենց այդ մասն է, որ ընտրողը մեծ հաշվ չի հասկանալու, թե հատկապես ինչի համար է գնալու տեղամաս, որտեղ եթե չխոսեն աշխատավարձերից, եթե չխոսեն թոշակներից, եթե չխոսեն, ասենք, ճանապարհները սարքելուց, իսկ այդ մասին խոսել է եւ հանրապետականի իր իշխանության ժամանակ, եւ Բարգավաճ Հայաստանը, եւ կոալիցիա էր հավաքնում, եւ դաշնակցությունը, բոլորն են խոսել, այսինքն այդ իմաստով ընտրողի հետ խոսակցությունը պետք է լինի հնարավորինս պոպուլիստական, իսկ պոպուլիզմով այսօր չես զարմացնի, իսկ գաղափարները, որոնք հեռանկար են մատնանշելու, կարծում եմ ընտրողին չեն հասնի։ Իսկ լրագրողները այդտեղ դեր ունեն, ոնց որ մեդիան մեդիումն է, միջավայրն է, որ հասցնեն այդ գաղափարները եւ ընտրողին օգնեն ընտրություն կատարել։ Գիտեք, ինչպիսին ընտրողն է, այնպիսին լրագրողն է, կամ ինչպիսին լրագրողն է, այնպիսին ընտրողն է, այս դեպքում մենք դարձյալ խնդիր ենք ունենալու, մենք ընդհանրապես միշտ խնդիր ենք ունենալու։ Եվ մեր խնդիրը լինելու է հետևյալը, քանի որ ընտրարշավին մասնակցում է այնուամենայնիվ հանրապետականը կմասնակցի, ես չթերագնատեմ լրագրության դերը, բայց կարծում եմ, որ լրագրողները այնուամենայնիվ կոնֆլիկտային իրավիճակների հետևից են գնալու, այսինքն գաղափարների բախման, գաղափարները այստեղ պայմանականներ են, երբեք իրական գաղափարներ չեն լինելու, գաղափարների բախման հետևից են գնալու և փորձելու են հասկանալ, թե ում առաջարկած աշխատավարձի չափն է ավելի իրատեսական կամ պակաս իրատեսական։ Լրագրողները սովորաբար ընտրությունների ժամանակ, դու բազմաթիվ ընտրություններ ես ուսաբանել, աշխատում էին խախտումները գտնելու և այդ մասին պատմելու ուղղությամբ։ Ինչ է լինելու այս անգամ, ենթադրաբար խախտումների ընթացքում, թե ընտրությունների ընթացքում և դրության օր և քարոզարշավի։ Ես հակված եմ կարծելու, որ խախտում որպես այդպեսին չի լինի, լրագրողները իհարկե կփորձեն, մարզերում հատկապես, Երևանում գրեթե բացառում են, որ նախընտրական որևէ կեղծիք իրականացվի։ Բայց այս լրագրողները ինչ անում են, ինչով հետաքրքրասնեն։ Լրագրողները պետք է նոր իրավիճակում աշխատեն, լրագրողները պետք է, գիտեք, բախումներն իրենք պետք է ստեղծեն։ Հիմա մի իրավիճակ է, երբ լրագրողը պետք է գնա ոչ թե արձանագրված խնդրի հետևից, այլ լրագրողն ինքը պետք է ստեղծի բախումը մի ուժի և մյուս ուժի միջև, այսինքն հիմնականում լրագրողի աշխատանքը կլինի մի կողմի ասված խնդրահարույց միտքը մյուս կողմին հասցնել և դրա պատասխանը հասցնել մյուս կողմին։ Ընտրությունների օրվա աշխատանքը կարծում ես ինչով կտարբերվի։ Կարծում եմ կձանձրանանք, կձանձրանանք։ Պարտադիր է խախտումներ եւ լցնումներ լինեն, որ չձանձրանանք, ինչպես է ուրիշ երկրներում դնում այդ ընտրությունները։ Ուրիշ երկրներում կարծում եմ զանձրանում են, որովհետեւ մեծ հաշվով ընտրության պրոցեսն ի՞նչ է, մոտենալ, քվեարկել, հեռանալ, եւ եթե էքզիտ պոլ է, պատասխանել նաեւ հարցերի, բայց եթե այլ բան է սպասվում, այլ, այսինքն այլ կանխատեսում կա, պարզա, որ չենք զանձրանա,
Բայց ես կարծում եմ, որ կձանձրանա։ Դե մրցավազք է, որի վերջին եզրափակիչ ակորդը այս այդ քվեարկության օրն է։ Իր մրցավազքի բոլոր կանոններով։ Ինչ պետք է անի լրագրողը։ Լրագրողը պետք է արձանագրի մարդու մուտքը, հնարավոր է նաև մեկի մուտքը, որը առես պահը չգիտի ինչպես են ընտրում։ Այսինքն, թեմա կարող է լինել ինքը։ Թեմա կարող է լինել իհարկե հանձնաժողովը, որը ախր ես հակված եմ կարծելու, որ մենք միևնույնն է, որքան էլ ԿՊ-ն տրամադրված լինի իդեալական ընտրությունների, հակված եմ կարծելու, որ մենք ինքներս դեռ մինչև վերջ տրամադրված չենք այդպիսի ընտրությունների։ Հոգեբանորեն։ Հա, հոգեբանորեն տրամադրված չենք։ Լրագրողի համար ավելի հեշտ էր աշխատել, ասենք, նախորդ ընտրություններում, երբ որ ամեն ինչ պարզ էր, իշխող ուժը եւ ընդդիմությունը եւ իրավիճակը եւ քննադատության թիրախը, այսպես ասած, թե հիմա, երբ որ խառնվել է իրար, լրագրողը չգիտի ինքը հոգեբանորեն գործող կամ հավակնորդ ամենաուժեղ թիմի կողքն է, թե նախորդ իշխանության հետ է, թե այսքան այդ խառնված վիճակը լավ է, թե վատ։ Գեղամ, ես կարծում եմ, որ լրագրողի համար այս անգամ ավելի հեշտ է լինելու, ինչպես Եվրավիդենիայի դեպքում է, Եվրատեսության դեպքում, վերջն է հետաքրքիր լինելու, այսինքն երբ սկսում են հաշվել արդյունքները, ինքնին երկերը մենք արդեն գիտենք։ Դու նկատել ես վերջին 6 ամիսների ընթացքում ինքնագրական ես ընդերագրողների մոտ։ Չի ասում։ Կամ հատուկ վերաբերվում նոր կառավարությանը։ Այստեղ էլ խնդիր կա։ Որովհետև մի քիչ առաջ ես ասացի, չէ՞, ինչպեսին ընտրողն է, այնպեսին վերագրողն է։ Վերագրողն է։ Սա նաև այդ իրավիճակին է վերաբերվում։ Մեծ հաշվով իշխանությունը, որը եկել է, ինքը ճիշտ է, խնդիր չի դնում գրաքննության։ Բայց ինքը այնպիսի իշխանություն է, այնպիսի մոնստրային կերպարի մեջ է մտել իշխանությունը, իսկ իշխանությունը իսկապես մտել է մոնստրային կերպարի մեջ, որ լրագրողները իրենք են դիրքավորվում, իրենք են մտածում ապահովագրվելու մասին։ Բայց չի ասի, որ այդպես տպավորվում։ Ինչ նկատում ես մոնստրայինը և դիրքավորվելը։ Մոնստրային ասելով նկատի ունեմ, որ իշխանությունը ուժ է ցույց տալիս։ Չէ, պարզա, որ այդ ուժը քաղաքացիներին չի ուղղված, դա չի ուղղված նրանց, ովքեր որևէ խնդիր չունեն, այսինքն ինձ ու քեզ չի ուղղված եւ քաղաքացին ընդհանրապես չի ուղղված, ուղղված է նրանց, որոնք անցած 20 տարիներին ինչ-որ հանցանքով աչք են ընկել։ Ուղղակի իշխանությունը դա շատ ցցունանում եւ դա շատ տրամաբանական է, որ ցցուն է, որտեւ ուրիշ ոնց հասկացես, որ Խաչատուրովը քրեական հետապնդման տակ է, այսինքն դա լրրելյան չես կարող անցկացնել, եւ իշխանությունը ուզի չուզի այդպես է երևում, հասկանում ես, բայց լրագրողներն ինչ որ ուրիշ բան են հավանաբար մտածում, որ ինչ որ այլ բան կարելի ասել այս իշխանությունից, եւ որոշները իմ կարծիքով նույնիսկ տեղիք են տալիս այդպես, որոշ իշխանավորներ տեղիք են տալիս այդպես մտածելու, որովհետեւ այսօր ես տեսնում եմ, որ այնուամենայնիվ ես սա կպնդեմ, որ իշխանության, կառավարության, իշխանության չէ, կառավարության որոշ ներկայացուցիչներ ինձ պահում են արդեն դրությունը, ես ամեղմ եմ ուզում ասում, 100% վերահսկողի նման։ Ինչ պետք է անենք մենք, որպեսզի այդպես չլինի։ Լրագրողներս։ Լրագրողը պետք է մոռանա արդեն հեղափոխության մասին։ Լրագրողը պետք է վերադառնա իր աշխատանքին։ Հեղափոխությունը արդեն կատարվել է։ Եթե իր մեջ չի կատարվել հեղափոխությունը, եթե ինքը հոգու խորքում հրաժեշտ չի տվել Սերժ Սարգսյանին, դա խնդիր կա։ Իսկ եթե հրաժեշտ է տվել, ինքը պետք է արդեն հրաժեշտ է նաև հեղափոխությանը։ Ինքը արդեն պետք է մտնի մի դաշտ, որտեղ լրագրությունը լրագրություն է, իշխանությունը իշխանություն է, չկա այլևս հեղափոխություն։ Իշխանությունը իշխանություն է, մենք բոլորս պետք է պատրաստ լինենք իշխանությանն ասել այն, ինչ մեզ դուր չի գալիս։ Շնորհակալություն զրույցի համար։ Խնդրեմ։